Անգլիացիները ունեն հատուկ ապրելաոճ, սովորություններ, որոնք փոխում են իրենց կյանքը և սարքում ավելի հարմարավետ։ Ահա 5 սովորություններ, որոնք եթե վերցնես, քո կյանքը լրիվ կփոխվի, կդառնա ավելի լավը, ավելի հարմարավետ և ավելի հաճելի։ Սովորություն համար 1։ Բոլորը գիտեն երևի, որ Անգլիայում բոլորը խմում են թեյ։ Դա առանձին մշակույթ է իրենց մոտ։ Ժամը 4-ին գրեթե բոլորը Մեծ Բրիտանիայում անցնում են թեյ խմելուն։ Նրանք նույնիսկ հատուկ բառ ունեն՝ tea time, որը նշանակում է թեյ խմելու ժամանակն է։ Ժամը 4-ին հիմնականում Մեծ Բրիտանիայում բոլորը անում են աշխատանքային ընդմիջում։ Այդ ժամին խմում են թեյ, և Մեծ Բրիտանիայում ավելի շատ ընդունված է թեյ խմել, քան սուրճ, չնայած վերջին տարիներին հետազոտությունները ցույց են տալիս, որ սուրճ խմողները նույնպես շատ-շատ են այնտեղ։ Սովորություն համար 2։ Մինիմալիզմը ամենուրեք։ Անգլիացիները շատ մինիմալիստ են, ինչը նշանակում է, որ իրենք նախընտրում են քիչ իր ունենալ տանը։ Օրինակ, բավարարվել մեկ լավ կոշիկներով, քան մի քանի վատ։ Եվ այդպես ամենուրեք։ Ավելի լավ է մեկ անգամ գնալ լավ ռեստորան, քան մի քանի անգամ վատ։ Գրեք, արդյոք ձեր կարծիքով դա ճիշտ է, թե ոչ մեկնաբանություններում։ Սովորություն համար 3։ Այգեպանությունը որպես թերապիա։ Անգլիայում հազվադեպ կհանդիպես մարդկանց, ովքեր ծաղիկներ չեն պահում իրենց տան։ Ընդհանրապես այնտեղ շատ տարածված է այն, որ յուրաքանչյուր ընտանիք ունի թեկուզ փոքրիկ, բայց իրենց սեփական պարտեզը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ անգամ փոքր պարտեզ ունենալը բավականին բարձրացնում է մեր երջանկության մակարդակը։ Վիդեոյի աջ անկյունում դուք կտեսնեք հղում, որի միջոցով դուք կկարողանաք սովորել անգլերեն անվճար մեր տեսահոլովակների միջոցով։ Տեսահոլովակները բոլորի համար են սկսնակից մինչև C2 մակարդակ, սովորեցվում է ինչպես բրիտանական անգլերեն, այնպես էլ ամերիկյան անգլերեն։ Նաև հղումը մեկնաբանություններում է։ Սովորություն համար 4։ Սև հումորը։ Քչերը գիտեն, բայց սև հումորը տարածվել է հենց Մեծ Բրիտանիայից։ Անգլիացիները դեմ չեն ծիծաղել ցանկացած երևույթի վրա։ Նույնիսկ ամենադաժան և ծանր թեմաների վերաբերյալ նրանք կարողանում են անել հումորներ։ Սովորություն համար 5։ Ուրիշների հանդեպ մեծ հարգանք։ Ուրիշի հանդեպ մեծ հարգանքը և ուրիշի անձնական տարածքի հանդեպ մեծ հարգանքը անգլիացիներին բնութագրող ամենակարևոր հատկանիշներից է։ Օրինակ, հիմա մենք տեսնում ենք, թե ինչպես են այնտեղ հերթ կանգնել մարդիկ։ Իսկ հիմա տեսնում ենք, թե մեզ մոտ Հայաստանում ինչպես են հերթ կանգնել մարդիկ։ Կիրառեք այն ամենը, ինչ իմացաք այս տեսահոլովակում, և ձեր կյանքը կփոխվի դրական։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, մեր հետ դուք միշտ կկարողանաք կատարելագործվել։